Parevtesirili hayrına gitsinler. Gışır gışarnagem zegutumu hayot tegatspanutyan irakortsogneru hostovanutyan yev hayot tegatspanutyan aganadesneru gam hybadiotsneru bogayutyunneru veraperyan. Türkiye himnagan թրթաբաճարը ինչ էր հայոց ցեղասպանության։ Բարձ ամենի գիտեք Հայաստանի հողին դիրանալու եւ հայ ազգը ոչնչացնել էր։ Ինչու համար։ Որովհետեւ իրենց համար ազգային վտանգ էր հայության քոյությունը Անադոլիայի մեջ, այսինքն արևմտյան Հայաստանի մեջ։ Ուստի խորեին որ ուշ կամ գանուխ հայերը պիտի զորանան եւ ադ հողադարածքին պիտի տիրանան։ Ուրեմն ինչ ծրագրեցին, որ նախ կան հայերը դիրանան ադ հողադարածքին, փնաչնչել հայերը։ Հայոց ցեղասպանությամբ փնաչնջեցին հայության մեծ մասին, որ Ռաֆայել Լեմքինը փնութագրեց որպես ցեղասպանություն։ Սահմանում ասած են ցեղասպանության միջազգայինորեն ջանցված ոճիրը մարդկության թեմ ջանաչելի թադաբարդելի, բաջելի եւ գադարողը պետք է հադուցում գադարը։ Ուրեմն թրքական վարչագարքը, բեդությունը, ժողովուրդը, թիվանակետները, քաղաքակետները ամեն գերբով գմերժեն, գթրժեն, գուրանան հայոց ցեղասպանությունը։ Ինչու համար։ Որպեսի չհադուցանեն։ Ադ հադուցումը ինչի մեջ կգայանա։ Հայրենի հող, անցնական գալվածներու, քույքերու, հարստության եւ մշակույթի։ Որ մասն է ադ հողադարածքը։ 1918-ը երբ որ մեծ եվրոպական դերությունները հաղթեցին Օսմանյան գայթրության եւ Գերմանիա համաձայնության պայմանագիր կնքեցին 1918-ին հոկտեմբերին եւ Օսմանյան գայթրությունը բաժանեցին դերապնիկ ժողովուրդներու համար։ Ադ ժողովուրդները մեգա հայերն էին։ Նու հայերը արևմտյան Հայաստանի ներկայացուցիչ եւ արևելյան Հայաստանի ներկայացուցիչները իրենց բահանջները կամ խնդրանքները թիմումը ներկայացուցին Փարիզի խաղաղության վեհաջողին։ Ադ հողադարածքը քարտեզով կծված էր։ Միջերկրական ծովեն, այսինքն Գիլիգյան թագավորության հողադարածքեն գերթար դեպի Յոզղատ, Սեպաստիա, Հյուսիս, Սևդով, Դրաբիզոնի ամբողջ շրջանը գբարունագեր, գբեր բարբագեր Հայաստանը, արևելյան Հայաստանը ասենք, մինչև Գուրքետը եւ Գիչներ հարավ, մինչև Արաքս քետը։ Ներառյալ Նախիջևանը, Ղարաբաղը, Արցախը, յոթ շրջանները
Աս հողադարածքը իրեն գբան չէին, բայց քանի որ թուրքերը փնաչնչած էին հայերուն, ինչպես նախաբեսացած են, աս եվրոպական վերաջողուբի ներկայացուցիչները թիմեցին ամերիկյան կառավարության Wilson նահանգային, որբեսի կծե Հայաստանի և Թուրքիո սահմանը, որը արևմտյան սահմանը։ Այդի գոչի ու Վիլսոնյան իրավարար վճիրը, որ 102,000 քառակուսի կիլոմետր։ Իսկ անգի առաջ փետրվար 1920-ին League of Nations, այսինքն միացյալ ազգերու ուղտը, հայտարարություն արավ, որ Հայաստանի հողադարածքը 162,000 քառակուսի կիլոմետր է։ Ներառյալ Արցախը, ներառյալ Նախիջևանը, ներառյալ 7 շրջանները։ Ուրեմն հայերս մենք ունենք ցերկերնից միջազգայինորեն հաստատված հողային մուրհակ 162,000 քառակուսի կիլոմետր։ Ինչու համար Հայաստանի, ներկա Հայաստանի ենք, վարչագարքերը, ըսկսյալ Դերբեդրոսյանին, վերջացած Փաշինյանին, աս պահանջը միջազգային թատարան չեն տանիր։ Ինչ է պատճառը։ Իրենք սխալ հրած են, սխալ հրճագած են, թողուն թունին։ Իրենք իրավասու չեն աշխարադարած հայության ջարանկած հողադարածքի ջագագդակրի վրա որոշումներ առնելու։ Եթե Հայաստանի բնակչությունը 3 միլիոն է, իրենք ներկայացնեն 3 միլիոնը, չեն ներկայացնել 7 միլիոնը, որովհետև իրավասություն չեն տված անոնց քաղաքացիություն, իրավունք չեն տված անոնց, որ քվեարկեն։ Եթե անոնք սպիրկա հայը քվեարկեր, իրենք չէին ընդրվեր։ Մենք ունենայինք ազգային պետություն։ Ուստի Փաշինյանը ներկայից իրավունք չունի հրաժարվելու 162,000 քառակուսի կիլոմետրեն, իրավունք չունի Արցախը նկատելու Ադրբեջանի հողադարածքի մեջ, իրավունք չունի հայտարարելու, որ Հայաստանի սահմանները կամ հողադարածքը 29,800 կիլոմետր են։ Գրնասել ներկայիս Հայաստանի մնացած հողադարածքը, մնացած հողադարածքը 29,800 է, բայց անվանական կերպով 162,000 քառակուսի կիլոմետր է։ Աս հողադարածքի համար, պահանջի համար է, որ թուրքերը գադարեցին հայոց ցեղասպանությունը։ Պիտի հասկնա հայությունը, թե իր նախորդները ինչու համար թուրքերը բնաչնչած են, բռնապարած են աղջիկները, հարեմներ թրած են երդացարձ աղջիկներուն, վաճառած են, աջուրթի հանած են Թամասկոսի և Քոնյայի հրապարակներու մեջ, դասը ոսկիի ծախած են։ Ներկա վարչակարգը Հայաստանին պիտի հասկնա, որ այդ ամեղ զոհվածներուն իրավունք են, ինքը չի կարող հրաժարի։ Եթե հրաժարի, պետք է պաշտոնան գնան, պետք է պաշտոնան գնան և հեռանան Հայաստանի կառավարական շենքեն և խորհրդարանեն։
Hayastani nerga varça garkı bidi voroşe. Gama po çayutçunu gnerga etsine. Ան ժամանակ բոլոր հայության քաղաքացիության իրավունք պիտա։ Բոլոր հայերը իրավունք պիտի ունենան քվեարկելու։ Բոլոր հայերը իրավունք պիտի ունենան ընդդրվելու խորհրդարանի մեջ եւ նույնիսկ նահանգա։ Գրնանցել որ երկու տարի Հայաստան պիտի մնան անգետ քնահանգա ընդդրվին։ Բայց իրավունք պիտի ունենան նախարարներ, քաղաքաբեդներ, մարզբեդներ, ոստի նգանաբեդներ ընդրվելու։ Ասած եմ, որ մանք միտցեմ, որ ստվրկա հայերը ուրիշ երգրի գծարային գրնան լրդեսները լալ։ Հայաստանի մեջ ապրողներն է գրնան ույնան էլ։ Հիմնական հարցը աս է։ Թուրքը չէ զանան զանած արևելը հայ ես կամ արևմտը հայ ես, գոդորած է թե Սեպաստիո մեջ, թե Այնթաբի մեջ, թե Վանի մեջ, թե Էրզրումի մեջ, թե Բիտլիսի մեջ, թե Ալեքսանդրոպոլի Գյումրիի մեջ, բոլորին հավասար համարած է։ Թուրքի համար հայը հայ է, ինչու համար հայաստանցի հայուն համար ըստ Սփյուռքի հայը հայ չէ։ Անվանական օդար երկրացի պիտի կոչվին։ Ասած եմ, բրբդեցեք Հայաստան ապրողներուն անցյալը, իրենց արմատները, Վան, Բիտլիս, Ալաշկերտ, Արաբքիր, Էրզուրում, Մուշ, Այնթաբ, Սեպաստիա, ամբողջ աս արմատներեն առաջ եկած է Հայաստանի բնակչության գեծենաբելին։ Ինչու համար անոր մեկ քույրը Կամ եղբայրը, որ Հայաստան կապրի, մյուսը Սփյուռքի մեջ կապրի, Հայաստանի քաղաքացի պիտի համարվի։ Այս է հիմնական հարցը Հայաստանի մեջ, որ ներկա վարչակարգը այլասերած է, ապացկային հոգեբանություն ունի, համասկային հոգեբանություն չունի։ Այն ասիչան, որ իրենց արտահայտություններում խոսակցության մեջ բարերում մեկ մասը օդար է։ Նույնիսկ մաքուր հայերեն չեն հաղորդակցի իր խորհրդարանի մեջ կամ կառավարական նիստերում։ Սերունդներ ենթարկված են գոդորածի, չարթի, արհավիրքի, որպեսզի իրենց հայությունը պահեն։ Ադոր համար է, որ թուրքը որոշած է բնաչնչել հայուն։ Հիմա գկարդամ ցեցի ադվոկայությունները և հոստովանությունները, նայեցեք թե թուրքը ինչ գսե։ Բեհեդին Շաքիրը, որ Իտիհադի գլխավոր գազմագերբիչները մեկն էր և մասնավոր գազմագերբության Թաշկիլատի մախցուս գոչված բոջրակորզներու խմպագը վարժեցուցին իրենք, որպեսի հայերում փնաչնչեն։ 200,000 փանդերեն բոջրակորզ մարդասպան պաշտպանության նախարարության զորանոցներու մեջ
Zinetin uvarjetutin vorbes yertan arevelyan sahmanere gam garavanere deghanvats hayerun anots edevin yev charten Behadin Şakir inch kkre yerakli mec kharperti garavara chin kkre hayere ange ghrgvetsan te pnachinchvetsan Որով է դեպ իրենց քաղաքիրերում մեջ անցյալ անգամսի դեղահանությունը համապատասխան էր սպանթի ուրեմն գարցնե դեղահանվեցան կամ փնաչնչվեցան իսկ վտանգավոր անհատները այսինքն մտավորականները խմբակիրները եւ այլն որոնց դեղության մասին քրած էիր իսկ գաբես դեղահանվեցան թե փնաչնչվեցան ասը եղած թուրքին նպատակը թուրքի համար ինչ է հայը եւ ինչ եղած է իրեն ժողովներում եւ որոշումներում մեջ գցեն Հայը ներքին վտանգ կներկայացնի Թուրքիո ամբողջականության։ Ուստի այդ ներքին վտանգը իրենք նկատած են վարագիչ մարը եւ պետք է սպանել ոչնչացնել ու փնաչնչել։ Պատերազմի ժամանակ դեղանություն բար ինչպեսսի իրենց համար սպանել էր գոդորել էր ադոր համար ներկայիս իրենք գցեն որ հայերը դեղանության ժամանակ հիվանդացան բադերազմի համար մեռան եթե այդպես է դեղանություն էր քոնյայեն Diyarbakır'ın, Sepastya'yın, Yozgat'ın, Borgagırge'in tebi der zor. İnç abahubutyun gazmager bazeyin açı uvurti hamar. Vor pobik vortkerov gıkareyin. Geragur sınut abahubatzeyin boç. Çur abahubatzeyin çe. Pınagaran abahubatzeyin çe. Ուրեմն որոշված էր փնաչնչել հայության։ Ներգայի բահագներ գրգած են գցեն, այդ բահագները դրված էին որպեսի փնաչնչեն, անզեն, ձերին, գիներուն և դարիքավորներուն։ Ուստի մենք հայերս պիտի հասկնանք իրականությունը։ Որ թուրքը 1884-ին ի վեր ծրագրած է ոչնչացնել հայը նույնը ներգայիս Էրդողանը փափուկ կերպով ձպդյալ կերպով նույն մտայնությունն է նույն ունի նաև Ալիևը դեցանք Ղարաբաղյան պատերազմի մեջ թունավոր արգեր, որ գրգեցին, անդարները այրեցին։ Ուստի հայերուս համար կարևոր է իրականությունը գիտնալ, իրականության վրա հիմնված ծրագրել մեր ապագան։ Թուրքի հետ խաղաղություն չլար, մինչև որ հադուցումն են հողային արյան ունեցվածքի քույքի եւ մշակույթի քանի որ իրենք չեն ուզերած կատարել գուրանան այլ ցեղացմանությունը գմերջեն եւ որչապ կարելի է հայ հայաստանի գարավարությունը գծեղ մեն երկու կողմեն ադրբեջանի ու թուրքու կողմեն
որբեսի յեն թարգվի իրենց կամքին, որը հրաժարի բահանչադիրութն է, հողային և քույքային հրաժարի սահմաններն և ընդունի ներգա ոչ միջազգայնորեն ընդունված սահմանները. Հայաստանի կառավարությունը սկսյալ Լևոն Դերբեդրոսյանեն սխալ գործած է և անչափ մեծամիտ են ինքնահավան, որ չեն ընդունի իրենց սխալը. Հանցագործություն կատարած են հայերու հանդեպ, հանցագործություն կատարած են 7 միլիոն սփյուռքահայի հանդեպ, որովհետև ագամա կամ գամավոր հրաժարած են արևմտյան Հայաստանի, թեև գրնա կրավոր չլար, բայց ընդունելով ներգա Թուրքիո սահմանները և Ադրբեջանի սահմանները, կհրաժարին ադ հողոդարարցկեն։ Հանցագործություն կատարած է Դերբեդրոսյանի մինչև Փաշինյանը սփյուռքահայության հանդեպ, որովհետև հրաժարելով League of Nations-ի 162,000 քառակուսի կիլոմետր հայկական հողադարածքեն, իրենք գհրաժարին ան ասկային ժառանգութենեն, որ սփյուռքահայը իրավասու է, բայց Հայաստանի պետությունը գամ նահակահա, գամ վարչապետը իրավասու չէ ատ որոշումը կատարելու։ Ադոր համար Հայաստանի պետության սահմանադրությունը պետք է փոխվի, պետք է ըլլա համահայկական, որպեսի Հայաստանի վարչապետը կամ նախագահը իրավասու ըլլա ներկայացնել աշխարհադարձ ամբողջայությունը, ներկայիս վարչապետը ընդունելով ներկա Հայաստան-Թուրքիո սահմանները հանցագործություն կկատարի, ներկայիս ինքը հրճակելով, թե 86,000 քառակուսի կիլոմետր է Ադրբեջանի հողադարածքը և Հայաստանինը 29,800 է, հանցագործություն կկատարի բոլոր աշխարհադարձ հայության հանդեպ, քանի որ ադ իրավասությունը իրեն չէ դրված։ Եվ եթե ինչի չի գրնար ներգայիս Արցախի անկախությունը կամ Արցախի միացումը Հայաստանին, չի գրնար կատարել դա, պետք է հրաժարի և ասի իմ պաշտոնս չէ, իմ կարողությունս վերև է, բարգես պիտի լա, ազնիվը լա, ազգասիրություն ցույց տա և թողու ադ պաշտոնը իր մի ավելի ադակ կարող հայրենասեր թիվանակետ անցի։ Մենք չենք կրնար աշխարհասփյուռ հայությունս առաջնորդվիլ անցեմը, որ ազգային խորքային հիմք չունի։ Ազգային խորքային հիմք ունեցող անձը չի գրնար հրաժարիլ հայկական հողերը,
Չի գնար հրաժարի Վան, Բիտլիս, Էրզրում, Դրաբիզոնեն։ Չի գնար հրաժարի Նախիջևանեն, Արծվաչենեն, Քարտմանեն, Հարտրութեն։ Ուստի ասկետի վրա գավարդեմ այսօրվա ձեգույցը և գներեք կալ անգամ կշարունակեն թուրք թիվանաքետներու և բաշտոնյաներու խոստովանությունները հայոց ցեղասպանության մասին։ Ձեզ սուրբ։